Բայց իսկ զբանը ասենք հարցեր եք տալիս, որոնք վերաբերում են մեր գործունեության։ Այո, ձեր գործունեության։ Դուք, պարոն Խաչատրյան, դերևս աղմկալուց գաղտնադրման ասուլիսի ժամանակ հայտարարեցիք, որ մարտի 1-ի գործը բացահայտելու եք, բայց մենք տեսանք օրերս, մենք հրապարակեցինք, Գեղան Պետրոսյանը մարտի 1-ի գործով մեղադյալը արդարացվեց։ Ու ստացվեց այնպես, որ այս գրեթե տեղական ժամը 4 տարի պաշտոնավորում եք, եթե չեմ սխալվում։ 5 տարի։ 5 տարի պաշտոնավորում։ 5 տարի, 2 տարի որպես ՀԿ կոռուպցիոն կոմիտեի նախագահ եւ շուրջ 3 տարի որպես հատուկնչական ծառայության պետ։ Եվ չբացահայտվեց այդպես բանությունները։ Մեր երկրի համար զգալի այս թեման մնաց չբացահայտված։ Բազմիցս այդ մասին խոսել եմ, սպանությունների չբացահայտման պատճառների մասին խոսել եմ։ Հստացել եք, պարոն Խաչատրյան, որ բացահայտելու եք։ Ես ասում եմ սպանությունները բոլոր բացահայտել են։ Մարտի 1-ը բացահայտվելու է։ Մարտի 1-ը բացահայտել ենք մենք։ Ու այն հրաման տվել 15 գնդակահարելու։ Հարգելիս, մեղադրական եզրակացությունը մարտի 1-ի գործով, որքան ինձ հայտնի է, արդեն հասանելի է։ Կարող եմ վերցնել նաև բոլոր մեր եզրահանգումները, ապացույցները, բոլորը շարադրված են, 1000 մեղադրանքներ են առաջադրվել այդ գործով, մեղադրանքներ են առաջադրվել և հրաման տվողներին, և սահմանադրական կարգը խախտողներին, պարզապես սահմանադրական դատարանի որոշումից հետո, կորեկտ չէ, ես սահմանադրական դատարանի որոշումից հետո այլ կարծիք հայտնեմ, բայց վերցրեք մեղադրական եզրակացությունը կարդացեք, յուրաքանչյուրը ունեցեք ձեր կարծիքը, եւ ձեր բերված ապացույցների վերաբերյալ, եւ իրադարձությունների վերաբերյալ, եւ հազարից ավել պարկուճները կեղծելու վերաբերյալ, եւ քրեական գործի նյութերը կեղծելու վերաբերյալ, վերցրեք նայ։ Սարդացած երկրներում նման ձախողման համար հրաժարական մի բան է ձեզ ասեմ, իսկ ինչ վերաբերում է Գեղան Պետրոսյանի արդարացմանը, լսեք, ավելի լավ կլիներ, որ ոչ բավարար ապացույցներով մարդու վերաբերյալ գործողարկեին դատարան, զարգացած ժողովրդավարական երկրներում և արդարացման դատավճիռներ են լինում, և արդարացման հիմքով քրեական հետապնդման դատարացումներ են լինում, դա նորմալ երևույթ է։ Նման ձախողումների համար դուք հաստատի անձին կալանքի տակ պայթիք, պարոն Խաչատրյան, հետո անձը արդարացվեց։ Նման ձախողումների համար դա զգայուն թեմա է մեր ժողովրդի համար, մարդի 1-ը մնում է չբացահայտված, 10 սպանությունները մնում են չբացահայտված։ Զարգացած երկրներում հենց կոնկրետ այն մարմնի ղեկավարը, որը որ քնվել, հրաժարական կտավ, պարոն Խաչատրյան։ Ես ձեզ մի բան ասեմ, մենք շատ բարեխիղճ ենք աշխատել, որ գործի նյութերին ծանոթանաք, կզգաք, որ ինչքան բարեխիղճ չէ։ Պարոն Խաչատրյան, որոշումն չկա, որ այն հարցը, որ դուք ինձ տալիս, արդեն դատախարության դաշտում է, ես կարող չեմ առանձին դատախարության դաշտում վերաբերող հարցերի վերաբերյալ մեկնաբանություններ տալ, ինձ թվում է ես չեմ դրա հասցեատերը։ Ինչու է հեքիաթի նման, ապացույցները շարադրած են մեղադրական եզրակացության մեջ, վերցրեք նայ։ Որ հատվածն հատկապես, որ դուք առանձնացնեք, որը որ նորություն ալինել է ուստայության և որի մասին ժողովուրդը նաև մենք որ չեն կարդացել, չգիտեմ։ Հազարավոր պարկուճների փոխելու տվյալները տեղյակ է։ Քրեական գործի նյութերը, ցուցմունքները փոխելու մասին տեղյակ եք։ Բայց այդ անձը փոխած չի երկրից։ Չէ, ես անձանց մասին ոչ չեմ խոսում, փաստերի մասին եմ խոսում։ Բայց անձինք են, չէ՞ դրանք։ Պարոն Խաչատրյան, ի վերջո այսքան ժամանակ լավ եկեք մի օր, եկեք մի օր մարտի 1-ի գործով առանձին խոսենք, հա։ Դե դուք դա նախկին պաշտոնյաներն ուր են։ Օրինակ Արամ Հարությունյան, այսքան տարի դուք ՀԿ-ի կոմիտեի նախագահ, ի՞նչ որոշ չկա։ Արամ Հարությունյանը փախստի մեջ է, հա, իդեպ նշեմ, որ Արամ Հարությունյանի գործը գտնվում է մեղադրական եզրակացությունով դատարանում, հերակա վարույթով։ Բայց անձիկ չկան, Հասմիկ Պողոսյան։ Ասում հերակա վարույթով իրականացվելու է դատաքննություն։ Անձը չկա, մեզ պետք է որ անձը։ Դա էլ ասում եմ, քրեական դատավարության
Orenz Gărchi Popohuțun Nerov, Hima Hnaravoruțun Enzervat, Anzi Bața Cauțamp, Iacanasne Data Cănuțun, Evheraca Karkovner în Data Partel, Bolor Iavacan Etevank Nerov. Da, incet, da, sunt că Anzi Data Partel, bați încă și ca încă, nici vorbim ieri, nu mi-i hangis neva. Ait Anzi Amboș Guichivra, Megadranki Vox Savarov, Dervață, Archelang, Hoske, Iete Cems Halvum, Motasniak, 14 milion dolar ca șarchi masinere, ai tăi pohori levat sumel car, gone ait guică, mega dreacă în data vecerului depcum, că vedea dar să fie pentru ce. Deci cred că în etapă în dumca. Am fost în aia pentru a când Hansa Gurțin nu a îndrădat să ne sunt, când nu sunt șapte, ca și centru, ar fi cam tare de corte când ne vom. Vor gorti masine tu conducătorul. Ce întâlnul naiv vonsa. Creacan gortov, voci miște, haat capes bazmat saval, bazmat derbar creacan gortero, voci miște, vor boror derbar mere bazaet fona. Întâdrenc unenc întrecan întrecașar ki dep, înșfor marzum cam hamaincum cam vorve al mihoscov întrecăști ki dep unenc. Voronc mi-a masă bațait vume, bați cantă vialne, vor ait gorțontați, masna cele, ne-a island zing. Malișca e de pinciuci și bațait vume arsenal. Tot așa sunt și bațait vume malișca e de pinciuci. E tot un arac, e gorțin ce Im tu narnele malișca e de pinciuci, nici capul. Nah, e tu un ce mare, e. Ireng Schenke insar. Ha, Irengov, Irengov, Narekcean. Arsenalele malișca e de pinciuci, nici capul. Vor duc ase, e de scasă. Ce duc data viitor unec vor ne. Arțunul meu masnul ne rang cei masnacți. Yes ne mantă vial ciune. Creacan gorțov ne mantă vial ciegel. Duc, ghitec inci, bolor iurecan ciurdeb că pe chiar anții nu sunt nasivi. Căuți un gorțer, vor duc ciște. Vor caruga voroșchiapov că nici nu el jana se duce în ciudă să vorbe el, mai scander că e foarte obiectiv vor înțecfu. Jamkete. Ai pus antanul a Sergei, că ai jamkete nere zecfume, nu rămân sașo, șat vata. A vata de jamkete nere foarte zecfume. Anțan chi e dată ce ori mice, pe care linii și-a car jamana. Da, vor să ne cască nu. Sunt pașiniană gohezi la șcata închisma, o facetă în vercele sechele, comitei ca smaguman. Hargelis, et harții astea tre ești. Am haceterean, es gorzov, Nicol Pașinian, masnacțuțian vera berial, nici pața hai tu mergam, vor fete van dima din repandumen, vor nae pata sfanatul, dar am amar ce vața. Vesreg, mega dreaca, iezreca, ciună, ca arta țări. La vesreg, mega dreaca, iezreca, ciună, ca arta țări. Ce mec, ai harți tam, vor voci mi tehci ca vor gândeam versiunea în cartam. Arțeo, că zări ca ruiți usum nasirume, ai si șanțian nercațuțișnerii, het cap față, uneți față, chițer, că pe man gorțește. Mer ca ruiță, ուսումնասիրում է ամեն ինչ, անկախ դեմքերից, զբաղեցրած պաշտոններից, և այդ պաշտոնները զբաղեցնում են. Մի հատ իշխանական գործի անարգան տվել պաղխաճատան, մեկ, գոնը մեկ, մի հատ. Օրինակ Արգիշտի Քյարենյանի ունեցած հետ կապված ուսումնասիրություն արել եք, ոնց է նրա քեռին 32 միլիոն փոխանցել իրեն, կամ կինը 28 միլիոն օժիտա ունեցել, չգիտեմ հարուստ եղել է։ Մեկ օրինակ էլ ես ասեմ, Արգի Դավոյանը, որը նստած է ձեզ հարցրել։ Եկեք սենց պայմանավորվենք, եթե կա վարույթ իրականացնելու հիմք, վարույթ հարուցելու հիմք, բոլոր դեպքերով վարույթ հարուցվում է։ Պարոն Խաչատրյան, վարույթ իրականացնելու հիմք, չէ մեր օրինակ ասեմ էլի ձեզ որպես հակակորության կոմիտեի նախագահ, Արփի Դավոյանը բնակարան է գնել 2021 թվականին, պաշտոնական թուղթը մենք ազգային ժողովից ենք ստացել, այնպես չի, որ որևէ պաշտոնական գնել է բնական, բայց ինքը բան է պետությունից գումար է ստանում, որ վարձով է ապրում։ Մենք դիմել ենք ազգային ժողով եւ նրա անուն ազգանունը կա։ Հիմա սա արդյոք կոռուպցիա չէ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կարծում եմ ձեր դիմումի հիման վրա կուսումնասիրի, եթե ինչ որ անհամապատասխանություններ գտնի, կարծում եմ պարտադիր է։ Խաչատրյան, խնդրում եմ հիմա ասել անուններ, որոնց հետ կապված ուսումնասիրի։ Չէ, ինչ կաշտանված եք։ Ասեք, որ իմանանք, որ դուք հաստատում ոչ մեկ։ Ուզում եք անպայման անուններ, ուզում եք անպայման անուններ։ Ուրեմն ձեզ խորհուրդ կտամ,
բացեք վերջին 2 տարվա մեր հարաբերակումները, ուրեմն բացեք, իշխանական գործից չկա, այդ սխալ եք ասում, այդ ինչ չեք ասում, անկեղծ չեք, անկեղծ չեք, ինչ չեք ասում, ինձ հնարավոր չի կաշկանդել, կանոններ չեք տալիս, չէ, չէ, դուք բացեք մեր կայքը, ուսումնասիրեք, կտեսնեք եւ իշխանության ներկայացուցիչներ այսօրվա, այսօրվա Չէ, իշխանության ներկայացուցիչ ասելով ինչ է։ Իշխանական գործիչ։ Մեկ օրինակ Ալեն Սիմոնյանի եղբայրը, որ այդ ասֆալտի Ալեն Սիմոնյանի եղբոր հետ կապված ուսումնասիրում։ Սուրեն Պապիկյանի տունը ինչ։ Ինչ Սուրեն Պապիկյանը։ Սուրեն Պապիկյանը ինչպես մի րոպե, Սուրեն Պապիկյանը իմ ունեցած տեղեկություններով վարկով է ձեռք բերել այդ բնակարանը, ճիշտ է, դուք բնակարանը ձեռք բերել եք։ Վարկով եք ձեռք բերել։ Բա ինչու դուք կարաք ձեռք բերել Սուրեն Պապիկյանը նայ միլիարդների չի։ Ես այդ մանրամասնությունը։ Լավ, շնորհակալություն, ծեսուն ձեզ։